հատ էլ թուվել է։ Պարոն Փաշինյան, մի բան ունեմ խնդրելու։ Ասեք։ Թույլ կտաք։ Ասեք։ Լսեք, ասեմ։ Իմ աղջիկն ունի 4 հատ մանկուն երեխա։ Ահա։ Վարորդի կողմից կալանավորված է։ Ես ինվալիդ կնիկ եմ, ինք Վարորդի կողմից ո՞նց կալանավորված է։ Ուրիշի մեքենա է վարի, բռնած է, 7 տարի 3 ամիս է տված, ինք ունի 4 հատ երեխա մանկուն, որից 3 հատ տղա, մի հատ աղջիկ։ Ո՞ւմ են տվել 7 տարի, Իմ փեսու։ աղջիկան, իմ աղջիկան։ Բա ինչ Շատ անեմ, մայրիկ խնդրին, ջան։ ես ինվալիդ կնիկ եմ, չի կարելի, 4 հատ երեխա։ Բա դատել են, ես ինչ անեմ։ Պետք է նստի պայմանական վաղժամկետ դուրս գա, ուրիշ ինչ տարբերակ կա։ Բարի։ Քարտեզ։ Քարտեզ։ Պարոն Փաշինյան ջան, մի հարց ունեմ, կարելի է Ասեք։ Այս Տաշիր քաղաքում ռայոններում ոչ մի տրանսպորտ գոյություն չունի, տրանսպորտի հարցերը լուծեք, էլի։ Հա, այդ շատ լուրջ պրոբլեմ է։ Շատ լուրջ է։ Ես հանձնարարել եմ, որ հա, եղբայր։ Այդ հարցի մոտեցում տվեք, էլի։ Անպայման։ Մեր նախընտրական ներողություն, մեր նախընտրական ծրագրում գրած է դրա մասին։ Հա։ Կոնկրետ Տաշիրի չէ, ընդհանրապես բոլոր տեղերին։ Լավ եք երեխեք։ Ում չհասավ քարտեզ։ Պարոն վարչապետ, ես գիտեք, ես Ժամանակի խնդիր։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Էլի քարտեզ։ Մի մի բան հարցնում, էլի, պարոն Փաշինյան։ Արագ, արագ, արագ։ Արա, գյուղում մի հատ բաղնիս, իմ նման 100 հոգի կա։ Ինչ, բաղնիս։ Հա։ Բաղնի՞կ։ Պետական, հա։ Քանդված է, պատը, բաները բռնել է։ Եղբայր, հիմա ավելի լավ անեն, ցանենք ամեն տանը բաղնիքը լինի, խի բաղնիքը։ Հա, չունեմ, իմ նման 100 մարդ։ Հա։ Դրա համար դպրոց չենք կառուցում։ Բաղնիք չկա տներում, հա։ Դե դրա համար մենք վերջերս ռենովացիայի ծրագիր էինք անում, անտոկոս վարկ ենք տալիս, որ մարդիկ իրաց տներում բաղնիք սարքեն։ Պարոն Փաշինյան, ուզում եմ նկարվել ձեզ։ Նկարվելու ժամանակ չի։ Չէ, ես պետք է Չէ, խնդրում եմ, խնդրում եմ, չէ, չէ։